Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանի Հանրապետությունում այն առանցքային ոլորտներից մեկն է համարվում, որը դեռևս 2000-ական թվականների առաջին տասնամյակում որպես գերակա ուղղություն է համարվել։ Այն ի տարբերություն տնտեսության մի շարք այլ ճյուղերի, առանձնահատկությունը կայանում է նրանում, որ եթե մի շարք ճյուղերի զարգացման հիմնական հիմնախնդիրները պայմանավորված են հարևանների, տնտեսական, քաղաքական համագործակցության հետ, ապա այս ոլորտը ունի ազատության ավելի մեծ հնարավորություններ։ 2018 թվականի տվյալներով ոլորտում ներգրավված մասնագետների թիվը կազմում է շուրջ 10,000 եւ ակտիվ գործող կազմակերպությունների թիվը հասնում է շուրջ 800-ը։ Սակայն այն ամբողջ ներուժը, որը առկա է Հայաստանի Հանրապետությունում, որը կարող է տանել զարգացման նաև ամբողջ երկրի տնտեսությունը, ամբողջ ներուժով չի օգտագործվում։ Դա պայմանավորված է մի շարք հիմնախնդիրներով։ Առաջինը դա բարձր որակավորմամբ մասնագետների պակասն է։ Սա հենց ամենակարևոր պատճառներից մեկն է, որ շատ կազմակերպություններ, ոլորտի կազմակերպություններ ստիպված են լինում շատ դեպքերում աշխատանքների արտապատվիրում իրականացնել կամ մասնագետներ վարձել կամ ներգրավվել արտերկրից։ Շատ հաճախ դա նաև խոչընդոտում է դրսից արտերկրյա կազմակերպությունների մասնաճյուղերի բացմանը հենց մեր երկրում Հայաստանում։ Դա հիմնականում կարող ենք կապել նաև կրթության ոլորտում առկա մի շարք հիմնախնդիրների հետ, այն դեպքում, որ կրթության ոլորտը պետք է սպասարկեր բարձր որակավորմամբ մասնագետների ապահովումը ՏՏ ոլորտի համար, շատ հաճախ մեր օրերում հենց տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետներն են ոչ ֆորմալ կրթական տրեյնինգների անցկացման միջոցով նոր մասնագետներ վերապատրաստում։ Հայաստանում շատ լավ մասնագետներ, որոնք աճելով, զարգանալով եւ կրթվելով, շատ հաճախ համապատասխան աշխատանքային լավ բարենպաստ պայմաններ չունենալով մեր երկրում, ստիպված են լինում արտագաղթել կամ աշխատել այլ երկրներում։ Սա կապված է նրա հետ, որ շատ զարգացած երկրներ եւս ունենում են այս ոլորտում նոր մասնագետների ներգրավման խնդիր, եւ նրանք ի տարբերություն Հայաստանի կարողանում են ապահովել այն համապատասխան թե վարձատրությունը, թե համապատասխան բարենպաստ միջավայրը աշխատողների համար եւ ի վերջո դառնում են այդ ուղեղների հանգրվանը։ Ոլորտը, չնայած նրան, որ համարվում է գերակա ուղղություն, մեծ խնդիր կա վիճակագրության համադրելիության եւ վիճակագրական տվյալների հավաքագրման հետ կապված։ Սա երկու պատճառով է պայմանավորված։ Առաջինը այն է, որ ոլորտը իրականում շատ հեշտ չի վերահսկելը։ Շատ կազմակերպություններ գործում են ստվերում, շատ դժվար է հասկանալ, թե օրինակ ինչքան շրջանառություն են նրանք ապահովում, եւ երկրորդ խնդիրը պայմանավորված է նրանով, որ ոլորտին առնչվող շատ գերատեսչություններ ունեն իրենց հաշվարկման տարբեր մեթոդաբանությունը, որը պատճառ է դառնում ցուցանիշների ոչ համադրելի պատկերի ստեղծմանը։ Դա խանգարում է երկրում ոլորտի ընդհանուր շրջանառության կամ ստեղծվող արդյունքի գնահատման համար, եւ այս ուղղությամբ հենց պետական վերահսկողությունն ու պետական մեխանիզմները պետք է գործեն, որպեսզի համադրելի եւ միասնական ռեգիստր վարվի թեկուզ կազմակերպությունների շրջանառության կամ հաշվառման հետ կապված։ ՏՏ ոլորտի շատ խնդիրներ շատ հաճախ օբյեկտիվորեն կապվում են պետական վերահսկողության հետ։ Եթե փորձենք այսպես լավ օրինակ որպես ներկայացնել, դա ՏՏ ոլորտի պետական աջակցության մասին օրենքի ընդունումն էր, որը կարող ենք համարել ոլորտի ակտիվացման կարևորագույն մեկնարկը։ Դրանից հետո վիճակագրական տվյալները եւս փաստում են, որ շատ նոր սկսնակ կազմակերպություններ հավաստագրվելով ակտիվություն են ապահովել ոլորտում։ Այսինքն երկուստեք այսպես առավելություն ունի։ Մի կողմից ակտիվություն ոլորտում, զարգացում ոլորտի, մյուս կողմից աշխատողների ներգրավվածություն եւ ի վերջո նաեւ կարող ենք նշել, որ դրա արդյունքում օրենքի փոփոխությամբ բավականին ստվերի կրճատում է նկատվել։ Եվ եթե համեմատենք նաև ոլորտում գործող աշխատողների միջին աշխատավարձը, մեր երկրում գործող ամսական միջին 170-ից 180 հազար միջին աշխատավարձի հետ, այն կարող ենք ասել, որ գրեթե 2-ից 3 անգամ գերազանցում է վերջինս։ Այս տենդենսը հաշվի առնելով կարող ենք նկատել, որ ակտիվություն ոլորտում ստեղծելով ի վերջո կարող ենք ապահովել երկրում միջին աշխատավարձի մակարդակի բարձրացում եւ նաև միջին խավի ձևավորում։ Բոլոր առավելություններով եւ բարեփոխումներով
Այդուհանդերձ օրենքը նաև զերծ չէր թերություններից եւ բացթողումներից։ Թերությունները, բացթողումները կատարելագործելու համար կառավարությունը մոտ 1-1.5 տարվա ընդմիջումից հետո 2019 թվականի ապրիլին ազգային ժողովի կողմից արդեն ընդունել է ՏՏ ոլորտի պետական աջակցության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու նոր օրենքը, որը ըստ էության ապահովում էր հիմնական այն արտոնությունները, որը կար նաև նախորդ օրենքում, մասնավորապես շահութահարկի 20%-ի փոխարինում 0%-ով եւ եկամտահարկի 25%-ի փոխարինում 10%-ով։ Օրենքի նախնական տարբերակում եղել է մի դրույթ, ըստ որի պետք է արտոնություն տրամադրվեր նաև միջազգային կազմակերպություններին։ Այս դրույթի առկայությունը բացատրվում էր նրանով, որ միջազգային հայտնի եւ մրցունակ կազմակերպությունները գալով Հայաստան նոր մշակույթ կբերեին իրենց հետ։ Սակայն այսպես շահառու կողմերի հետ, մասնավոր հատվածի հետ առողջ քննարկումների արդյունքում ի վերջո դրույթը հանվել է նախագծից, հաշվի առնելով բոլոր այն ռիսկերը եւ պատճառաբանելով, որ ոչ թե այս փոփոխություններից հետո Հայաստան կգան այն կազմակերպությունները, որոնք իսկապես մրցունակ եւ իսկապես կարեւոր մշակույթ թելադրող են, այլ այն կազմակերպությունները, որոնք պարզապես ցանկանում են օգտվել օրենքի արտոնություններից։ Դրանով հանդերձ օրենքը որոշակիորեն հստակություն է ապահովել հավաստագրվող կազմակերպությունների առջև դրված չափանիշների հետ կապված։ Դա կարծում եմ կարող է նրա հետ առնչվել, որ հավանաբար եղել են դեպքեր, որ կազմակերպությունները փորձել են թաքցնել նախկինում գործած լինելու հանգամանքը եւ օգտվելով այս մեծ ընձեռած հնարավորություններից դիմել են հավաստագրման համար։ Այսինքն ինչ է ենթադրում նոր օրենքով հավաստագրման համար չեն կարող դիմել այն կազմակերպությունները, որոնք նախկինում հանդիսացել են կամ որոնց սեփականատերերը նախկինում հանդիսացել են տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մեկ այլ կազմակերպության հիմնադիր, համահիմնադիր կամ արդեն գործող եւ լուծարված կազմակերպության բաժնետեր։ Մյուս կողմից ընդլայնվել է հավաստագրման համար դիմող գործունեության տեսակները, ինչպես նաեւ մի կարևոր հանգամանք, որ նոր օրենքով որոշակի չափ է հստակեցվել թույլատրելու կազմակերպություններին իրականացնելու տեխնիկա-տեխնոլոգիաների առքուվաճառքի եւ թարմացման հնարավորություն, ինչը ի տարբերություն նախորդ օրենքի չկար։ Այսինքն նախորդ օրենքով, եթե կազմակերպությունը մեկ այլ գործունեություն էր իրականացնում եւ տեխնիկան, տեխնոլոգիան թարմացնում էր, ապա այդ պարագայում զրկվում էր հավաստագրից։ Մեկ այլ հանգամանք, որը շատ կարևոր է նաև, այն է, որ նոր փոփոխություններ եւ այն խստացնող կետերը, որը առկա են օրենքում, չեն վերաբերում մինչև այս նոր օրենքի ընդունումը հավաստագրված կազմակերպություններին եւ մինչև 2018 թվականի փետրվարի 1-ը հավաստագրված կազմակերպությունների համար հավաստագրերը գործում են 5 տարի արդեն ժամկետով։ Եվ ընդհանուր առմամբ ամփոփելով ոլորտը կարող ենք ասել, որ վերջին այս փոփոխությունները, տենդենսները եւ օրենքի շարունակական կատարելագործման քայլը շատ լավ օրինակ է պետություն մասնավոր հատված ակտիվության, համագործակցության, ինչպես նաեւ նախկինում կատարված լավ բարեփոխումների շարունակականության ապահովման տեսանկյունից։